Բեռնատարներն այս անգամ ուղևորվում են Թումանյանի տարածաշրջան ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից սննդամթերք հատկացվեց նաև Թումանյանի տարածաշրջանի բոլոր համայնքների նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Այս աջակցությունը նպատակ ունի հնարավորինս կրճատել մանկապարտեզների ծախսերը, ավելացած գումարով ըստ կարիքների հաստատություններում իրականացվում են այլ ծրագրեր, սկսած վերանորոգումից մինչև վարձավճարների իջեցում եւ այլն, եւ որ ամենակարևորն է, երեխաները ստանում են որակյալ սնունդ։ Նա միշտ ուշադրության մեջ է պահում մատաղ սերնդին, սա մեծ օգնություն է, որովհետև բոլոր ընդգրկված սննդամթերքները շատ կարևոր են։ Պարոն Կարապետյանի կողմից այս բարեգործական ակցիան ուղղակիորեն նպաստում է սննդակարգը բարելավելուն, նաև նախակրթարանի ֆինանսական խնդիրները որոշակիորեն լուծելու համար։ Ես ցանկանում եմ նման մարդիկ Հայաստանում շատ ավելին լինեն, գնահատեն նախադպրոցական տարիքը, այստեղ է ձևավորվում երեխան։ Ոչ միայն սննդի տեսական ու կամ հիմնական սննդի բավարարման համար իր դա մեզ աջակցում, այլ շատ-շատ մեծ աջակցություն է նաև ֆինանսական առումով, որովհետև մենք կարող ենք ֆինանսների մեջ այնպես հիմա կողնորոշվել, որ հիմնական սննդից բացի մենք կարող ենք տալ այլ սնունդ, որը մինչև հիմա մենք չենք կարողացել տանք։ Նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Կարեն Կարապետյանի կողմից նման աջակցություն կլինի Լոռու մարզի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Սննդամթերքի բաշխումը սկսվել եւ ավարտվել է Ստեփանավանի եւ Տաշիրի տարածաշրջաններում ու Վանաձորում, այսօր նաեւ Թումանյանի տարածաշրջանում։ Առաջիկայում նման աջակցություն կստանան նաեւ Գուգարքի եւ Սպիտակի տարածաշրջանների համայնքների բոլոր մանկապարտեզները։ Շարունակվում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի բարեգործական ծրագրերից մեկը Լոռու մարզում, որի շրջանակներում մարզի 100-ը հասնող բոլոր մանկապարտեզները ստանում են սննդամթերք։ Սա այն սննդամթերքն է, որը մանկապարտեզներին պետք է ամեն օր։ Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին հատկացվող սննդամթերքը ներառում է ալյուր, շաքարավազ, նպարեղեն, տարատեսակ քաղցրավենիքներ եւ այլն։ Լոռու մարզի մի քանի տասնյակ մանկապարտեզներում երեխաների սննդակարգում արդեն լուրջ փոփոխություններ են եղել։ Բարեգործական բազմաթիվ ծրագրերի կողքին այս մեկը ևս իր մեծ նշանակությունն ու կարևորությունն ունի Կարապետյանների ընտանիքի համար։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Արենավաքյան, Մոլորակ, Ալավերդի։